Ողջույն հայկական երկրորդ հեռուստալիք եթերում քաղցած սպասում են հաղորդումն, այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել երգիչ Գևորգ Մկրտչյանը, հետևեք հաղորդման ընթացքին։ Ողջույն Գևորգ, հայկական երկրորդ հեռուստալիքն է, քաղցած սպասում են հաղորդումը, ինչպես եք։ Լավ, մերսի, համեցեք։ Հանձնեցիք քննությունը, ասացիք, որ մի փոքր նկարումը հետաձիգ ենք, որ քննություն հանձնեք։ Հա, բայց չհասցրեցի գնամ։ Հա, ափսոս, աստուն մնաց հետո հանձնեք։ Հա, մի քիչ ներողամտաբար չեմ մոտենում դասախոսները ձեզ։ Ինձ թվում է կհասկանան ինձ, պատճառը ինձ թվում է կարդարացնի ամեն ինչ։ Իսկ ինչ առարկա պիտի հանձնեք, Գևորգ։ Սոլֆեջը։ Չէ, բա, տուրիզմի, վոկալ, չէ, ընդհանրապես կապ չունի երաժշտության հետ, պետական համալսարանում եմ սովորում, տուրիզմի անվտանգություն պետք է հանձնեի։ Բայց դու երգիչ ես, չէ՞։ Հա, բայց ինչ տարբերություն, եթե երգիչ եմ, չեմ կարող պետական համալսարանում սովորել։ Այսինքն դեռ միտքը ծուռ է, արդյոք շարունակելու եք երգարվեստում լինել, թե կգնաք տուրիզմի աշխարհ։ Չէ, ինձ թվում է երգով կշարունակեմ, բայց կրթությունը ամեն դեպքում պետք է։ Ահա, իսկ միտք չկա կոնսերվատորիա փոխել, ուսումը և այլն։ Չէ։ Չէ։ Գևորգ Մկրտչյան, ով մոտ նոր մեքենայում փորձում է YouTube-ում գտնել, 10 միլիոն դիտում կար։ Այո։ Եվ երգը բավականին թարմ էր։ Ինչու եւ ինչպես։ Երկը մոտ 4 ամիս է ինչ տեղադրված է YouTube-ում։ Թե ինչի 10 միլիոն, հարցին չեմ կարող պատասխանել, ինձ թվում է ուղղակի մարդիկ սիրեցին այդ երգը։ Գևորգ, ինչու սկսեցիր երգել։ Մի քիչ երկար պատմությունը։ Հետաքրքիր է, հեռուստադիտողին վստահ եմ։ Սկզբում հաճախել եմ երաժշտական դպրոց, սովորել եմ Չայկովսկու անվան երաժշտական դպրոցում, երբ երկրից տեղափոխվեցի Թուրքմենստան, քանի որ այնտեղ պայմաններ չկար, թողեցի երգը։ Ինչու տեղափոխվեցիք Թուրքմենստան։ Այնտեղ ծնվել եմ Թուրքմենստանում։ Գազը, լույսը, հա, կարծեմ անվճար է։ Ժամանակին անվճար էր, բայց հիմա այլևս այդպես չէ։ Չէ։ Այնտեղ եք ծնվել։ Այսինքն ձեր ընտանիքն է տեղափոխվել այնտեղ։ Այդ ժամանակ մենակ ես տեղափոխվեցի, բայց ընտանիքիս կեսը ապրում է Թուրքմենստանում, կեսը էստեղ։ Մինչև այսօր։ Մինչև այս վերջերս, քանի որ մի քանի օր առաջ եղբայրս ընտանիքով տեղափոխվեց Հայաստան։ Վատացել է իրավիճակը այնտեղ պաստորեն։ Թե Հայաստանում էլ լավաց է, ի՞նչ է տեղի ունեցել։ Այնտեղ մի քիչ վատացել է։ Լավ, գնացիք Չայկովսկու դպրոց եւ վոկալի բաժին։ Վոկալ Դաշնամուր Շվի, սկզբում պլանները այդպես էր, որ պետք է ընդունվեի կոնսերվատորիա, բայց քանի որ տեղափոխվեցի, երաժշտությունը ամբողջովին թողեցի։ Հետո վերադարձա Հայաստան եւ ընդունվեցի պետական համալսարան, դեռ պլաններում չկար երգը։ Զուգահեռ նաեւ մի քանի ամիս սովորեցի Աբելյան արվեստի դպրոցում դերասանական բաժնում։ Բայց ինչ-ինչ պատճառներով թողեցի, որից հետո արդեն մի քանի ամիս անց քրոջս հարսանիքներ եւ ես որոշեցի անակնկալ անեի։ Քույրս, քանի որ շատ էր ուզում, որ երգեի, որոշեցի անակնկալը տենց մատուցեմ եւ երբ որ քրոջս հարսանիքին երգեցի, երեկոյան ստացակ մի անգամ։ Չէ, երեկոյան տեղադրեցի Instagram-ում 15 վայրկյան վիդեո էր կարճ։ Եվ հաջորդ օրը, երբ որ արթնացա, տեսա, որ մեծ արձագանք կա եւ վիդեոն տարածվել է, այդպես որոշեցի երգով նորից զբաղվեմ։ Ու հետաքրքիր պատմություն է իսկապես։ Իսկ 10 միլիոն 4 ամսում ովքեր են ձեզ լսում այդքան։ Ինձ հիմնականում շատ են ասում, որ դա տարբերակ, որ հնարավոր է վճարել եւ դիտում ավելացնել եւ այլն։ Կարո՞ղ է այդ միջոցներին եք դիմել։ Կան այդպիսի տարբերակներ, բայց փորձում եմ այդպիսի տարբերակներից հեռու մնալ։ Մի պահ քաղաքում տարածվել էր, որ դիտումները լցնում եմ, բայց ես ամեն անգամ ներկայացնում եմ իմ Instagram-ի story հատվածում անալիտիկան, որտեղ որ ինչքան տոկոսներ նայել Հայաստանից։ Եվ ամեն անգամ մոտ 80-ից 90%-ը Հայաստան է վերում։ Պարզ է։ Եվ այդ 10 միլիոնից բավականին լուրջ գումար է, չէ՞, վաստակի։
Դե գումարի մասին ինձ թվում է պետք չի եթերախոսել։ Չէ, ես որքանով որ գիտեմ, ինչքան դիտումները շատ են, այդքան շատ է գումար վաստակում, ձեզ մոտ այդպես է, թե ինձ մոտ էլ է այդպես։ Փաստորեն միայն կարող եք YouTube-ում տեղադրել եւ դիտումներ ունենալ եւ հանգիստ ապրել հարսանիքներին, միջոցառումներին, կարող եք նաեւ չերկել։ Չէ, երկելը պետք է, միայն տեսահոլովակներով պետք չի սահմանափակվել, քանի որ փորձ է տալիս, հենց այդ առիթներին երկելով դու փորձ ես ձեռք բերում։ Բարձր։ Իսկ ովքեր են ձեր նախընտրած երգիչները, ում երկրպագում եք, սիրում եք, ումից սովորելու բան ունեք։ Հիմնականում չկան այդպիսի երգիչներ, որ երկրպագեմ, բոլորը երգերն եմ լսում եմ հիմնականում, բայց չկա կոնկրետ մեկը, ում երկրպագում եմ կամ ուզում եմ նմանվել։ Ահա, հետաքրքիր է։ Թուրքմենստանում ինչպես էր կյանքը։ Ես երբևէ չեմ եղել, ինձ շատ հետաքրքիր է, ես կարծում եմ հեռուստադիտողին նույնպես։ Ինչով է տարբերվում, ինչ առավելություններ կան այնտեղ։ Թուրքմենստանում ասեմ, որ քաղաքը շատ գեղեցիկ է, ամբողջը մարմարից է, խոսքը Աշխաբադ։ Աշխաբադ։ Ամբողջը մարմարից է, նաև Գիննեսի գրքում է գրանցված որպես սպիտակ քաղաք։ Այնտեղ էլ է կյանքը հետաքրքիր, բայց ես ինձ ավելի լավ այստեղ եմ զգում Հայաստանում։ Այնտեղ դպրոց եք հաճախել։ Այո։ Իսկ ընկերներ եւ շփումներ շարունակում եք ունենալ, թե այսպես լավ։ Հայերի հետ եք այնտեղ շփվում, թե տեղացիների։ Չէ, այնտեղ կան շատ հայեր, թուրքմեններ են շատ, բայց հիմնականում հայերի հետ է շփվում։ Ինչով են այնտեղ հայերը զբաղվում։ Մեծ մասը զբաղվում է, ասենց ասեմ, մեծ մասը ունեն ոսկու խանութներ եւ այնտեղ են աշխատում։ Եվ հաջողվում է, հա։ Ոսկու բիզնեսը հայերինն է այնտեղ։ Այն, այ, ի՞նչ հետաքրքիր է։ Իսկ ոսկին այնտեղ ավելի մաճելի է, թե հակառակը։ Չէ, այնտեղ ավելի թանկ է։ Ավելի թանկ է։ Լավ, ինչպիսի խոհարար եք, մենք քաղցած ենք եւ այդ իսկ առիթով խնդրել ենք ձեզ, որպեսզի մեզ համար ինչ-որ բան պատրաստեք։ Այդքան էլ լավ չեմ պատրաստում, բայց ինչը որ կպատրաստեմ, ինձ թվում է համով կլինի։ Թուրքմենական խոհանոցը հետաքրքիր է։ Ինչով է առանձնանում։ Ինչ են ուտում, որ մենք չենք ուտում։ Ուտում են մանտի, որը որ Հայաստանում այդքան էլ շատ չեմ ուտում։ Հա, ուզում եմ մանտի պատրաստել, բայց քանի որ մանտի վերել ենք։ Հա։ Բայց քանի որ երկար է պատրաստվում, այդ պատճառով որոշեցի ուրիշ բան պատրաստեմ։ Նաև ունեն դողուրմա, որը որ դողուրմա։ Դողուրմա։ Հա։ Հաց է ինքը եւ ոչխարի միս եւ ինչ որ համեմունքներ, բայց ես չեմ սիրում։ Բարձ, իսկ ինչ են խմում նրանք։ Ակաուլային խմիչքներից գինի են նախընտրում։ Չեն խմում, քանի որ նրանք կրոնով մուսուլման են եւ դու բայց արգելված չես, չէ՞։ Կարող ես։ Դե իրանց հավատքը թույլ չի տալի, որ իրանք խմեն։ Այսքան խմիչք լավ չի վաճառվում այնտեղ։ Եվ այսպես Գևորգ, իսկ ի՞նչ եք այսօր պատրաստելու։ Մանտին չենք պատրաստում, մանտին բերել ենք։ Մի փոքր իմպրովիզ է, ջերոցում շոգեխաշած բանջարեղեն եւ հավիկրսքամիս։ Իսկ աղցանը հունական։ Բարձ է, փաստորեն այդքան էլ բարդ չի, չէ՞, այն ինչ որ ասում եք։ Չէ, հեշտ է։ Միայն դա կարող եք պատրաստել։ Այո։ Երբևէ մենակ չեք ապրել։ Ապրել եմ, վերջի 3 ամիսը մենակ էի ապրում։ Եվ ով էր խոհանոցում։ Այդ 10 միլիոնից մեկը, հա։ Կամ պատվիրում էի, կամ դրսում ռեստորաններում էի հաց ուտում։ Պրիմիտիվ ձվածեղ պատրաստել չէ։ Չէ, ձվածեղ կարում եմ պատրաստեմ, էլի կան ուտեստներ, որ կարում եմ պատրաստեմ, բայց այդքան էլ հաջող չի ստացվում։ Շատ լավ, Գևորգ, մենք գնումներ պիտի կատարենք, բայց նախքան գնումներ գնալուն ես ուղղակի հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել Չեն սպասում կետեմ կայքում։ Ես կարծում եմ դիտումները ձեր հարթման շատ կլինեն, այդ 10 միլիոնից գոնե 1.5 միլիոնը կնայի նաև այս հաղորդումը, եւ ոչ միայն ձեր հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները կարելի է դիտել այցելելով Չեն սպասում կետեմ կայքը։ Առաջարկում եմ միասին գնանք Նորզով սուպերմարկետ, գնումներ կատարենք, վերադառնանք եւ սկսենք պատրաստել այն, ինչ պիտի պատրաստենք։ Լավ, գնացինք։ Գնանք։ Բայց մենակ ես ապրում հիմա։
Չէ, մամայի հետ։ Մամայի։ 3 ամիս մենակ էի։ Հա։ Իսկ ամուսնանալու միտք բան։ Չէ, 21 տարեկան եմ, ինչ ամուսնանամ։ Դե արդեն 25-ից կարող էլ չուզենաս ամուսնանալ։ Դե մինչև 25 ասել եմ հլը որ, հա, պետք չէ։ Իսկ այդ 10 միլիոնի մեջ երևում է պարական սեռնա շատ նայում թե իգական, թե դա երևում է, ու բայց չեմ նայել։ Հա։ Դուք հաստատ էս մոնիտիզացիա կա, նույնիսկ կա։ Հա, ձերնա կարակ նայեք։ Շատ լավ։ Չգիտեի։ Գևորգ, դուք այս Բաքում եք մեծացել, այսինքն այն ժամանակահատվածը, երբ որ Հայաստանում եք գտնվել, այստեղ եք ապրել, հարավ-արևմտյան թաղամասում։ Այստեղ ու Մուսալերում էլ ունենք տուն, այնտեղ էլ եմ մեծացել, բայց հիմնականում այստեղ։ Մուսալերում երևի ամառանոց է ուղղակի։ Հա։ Լավ։ Եվ լավ Բաք է, խաղացել եք այստեղ։ Հա, բայց հիմնականում, քանի որ սովորում էի կենտրոնում, Բաքում քիչ էի լինում։ Պարզ է։ Դե, գնանք դեպի Նոր Զովք։ Գնանք։ Սա է ձեր մեքենան։ Այո։ Գնացինք։ Ահա։ Աստորեն հարավ-արևմտյան թաղամասում առանձնապես բան չի փոխվում, տղաները միմյանց հետ բարձր ագրեսիվ հարաբերություններ են փորձում ճշտել։ Այստեղ միշտ այդպես է։ Դժվար չի այսպիսի միջավայրում ապրել եւ ստեղծագործել։ Չէ, հիմնականում տանը չեմ լինում։ Եվ ոնց որ նկատում եմ, Գևոր, դուք բնավորությամբ բավականաչափ հանգիստ եք եւ հանդարտ։ Հա։ Այդ երբ որ հունից անում են, ինչ կարող է ձեզ հունից անել։ Ճիշտ ասած շատ համբերատար եմ, բայց երբ որ սկսում են չափը անցնել, այդ ժամանակ արդեն բնավորությունս լրիվ փոխվում է։ Լավ։ Գևորգը, ի՞նչ եք անում, երբ որ ազատ ժամանակ եք ունենում Երևանում։ Ո՞ր եք գնում, որտեղ կարելի է ձեզ գտնել։ Հիմնականում ազատ ժամանակ չեմ ունենում, երբ որ ազատ եմ լինում, իջնում եմ ստուդիա, ստուդիան մոտակայքում է գտնվում։ Ահա, ձեր ստուդիան է, որտեղ ձայնագրվում եք։ Այնտեղ եմ ձայնագրվում, բայց իմ ստուդիան չի, Արման Անտոնյանի ստուդիան է։ Արման Անտոնյանը հանդիսանում է պրոդյուսերս եւ բոլոր երգերիս հեղինակը։ Հասկանալի է, այստեղից կարելի է ձախ գնալ, հա։ Հա, խախտում չեմ անում։ Պարզ է։ Մի խոսքով չկան վայրեր, որտեղ դուք լինում եք։ Չէ, քանի որ նաև աշխատում եմ այդ պատճառով։ Որտեղ եք աշխատում, Գևոր։ Նոր Դվին ռեստորանային համալիրում, հիմնականում այնտեղ եմ լինում երեկոյան։ Երկում եք։ Այո։ Պարզ է։ Գևորգ, այս հարցը մենք ինչեցում ենք միշտ հաղորդման այս հատվածում, ինչը կարելի է փոխել Երևանում, առհասարակ Հայաստանում, որպիսի մարդկանց կյանքը ավելի հեշտանա, Ա կետից Բ կետը տեղափոխվելը հեշտ լինի, առավոտյան ես տեսնում եմ, որ Երևանը կատվածահար է լինում, մի խոսքով ինչը կարելի է փոխել, և միգուցե Թուրքմենստանից լավ օրինակ նշեք։ Թուրքմենստանից չեմ նշի, բայց կուզենայի Հայաստանում խցանումները քիչ լիներ, որովհետև այդ պատճառով է, որ ես առավոտները չուզենալով եմ գնում դասի։ Եվ շատ ժամանակ չեմ գնում, որովհետև գիտեմ, որ մեկ ժամ մենակ խցանումների մեջ պետք է սպասեմ։ Այո։ Իսկ ինչպես այդ հարցը լուծվի։ Պետք է համապատասխան մարմինները զբաղվեն, ինձ թվում է, ես հարցին լուծում չեմ կարող տալ։ Դե ես կարծում եմ, որ եթե մեր տրանսպորտի վիճակը շատանա եւ լավ լինի, շատերը կհրաժարվեն իրենց մեքենաներից եւ կօգտվեն հասարակական տրանսպորտից։ Կամ երևի պետք է ապակենտրոնացնել կենտրոնը։ Որոշ պետական կառույցներ տեղափոխել կամ այլ քաղաք կամ ծայրամասեր, զարգացնել Երևանը համաչափ, ինչ կարծիքի եք։ Տարբերակ է, նաև կարող են ինձ թվում է մետրո ավելացնել, ինձ կայաններ։ Այո, հա։ Գիտեմ, որ Հալաբյանում ոնց որ ուզում են ավելացնել, նաև եթե այս տարածքներում էլ փորձեն ավելացնել, ավելի կթեթևանա ճանապարհները։ Իսկ դուք վերջին անգամ երբ եք մետրո նստել հետաքրքիր։ Չեմ հիշում, քանի որ մոտ 3 տարի է վարում եմ։
հիմնականում մեքենայից եմ օգտվում։ Հասկանալի։ Լավ, մենք կարծես թե հասնում ենք արդեն հարավարևմտյան թաղամասում գտնվող նոր Զովք սուպերմարկետ եւ տեսնենք թե ինչպես է գնումներ կատարելու։ Դեպ սիրում եք գնումներ կատարել մթերային խանութներում։ Հա, հիմնականում միշտ աշխատանքից հետո մտնում եմ ու ինչքան չպետքական իր կա գնում եմ։ Լավ, չէ, այսօր մենք նպատակային փորձ ենք գնումներ կատարել։ Գևորգ, սկսենք։ Սկսենք։ Բայց նախքան նոր Զովք մտնել, ինձ հետաքրքիր է, Թուրքմենիստանում գները շատ էին տարբերվում եւ արդյոք ավելի մատչելի է, թե ավելի թանկ։ Չէ, ինձ թվում է այդքան շատ չեն տարբերվում, գրեթե նույնն են։ Գրեթե նույնն է։ Տարբերություն չկա առանձնապես։ Չէ։ Իսկ աշխատավարձը։ Աշխատավարձը էստեղ ավելի բարձր է, քան ցենտեղ։ Բրավո։ Հետաքրքիր է, որ հարուստ երկիր է եւ առանձնապես բացնեն լավ չեն ապրում, հա։ Այնտեղ մեծ մասը բիզնեսով է զբաղվում, այդ պատճառով պետական գործի համար քիչ են վճարում։ Ահա, եւ ինչ գնումներ ունեն կատարելու։ Մի քանի բան եմ մոռացել գնեմ։ Ինչպես։ Մի քանի բան եմ մոռացել գնեմ։ Արդեն գնումներ կատարել եք հաստատ։ Հա։ Ինչ է գնել։ Գնել ենք բանջարեղեն, սունգ, հավի կրծքամիս, բայց մոռացել ենք գնենք դեղին բուլղարական պղպեղ։ Ահա։ Եվ ընթացքում կտեսնեմ, կասեմ։ Շատ լավ, այնտեղ է դեղին բուլղարական պղպեղը, ես տեսնում եմ։ Վերևում։ Հա, վերցնեմ տոպրակ։ Ահա։ Միգուցե արքայախն ձոր գնենք։ Գնենք։ Բայց աճելի է, դրա համար եմ ասում։ Կարող ենք գնել։ Եթե հարկավոր է գնենք, եթե։ Գնենք։ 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 Հա, կավելացնենք, հա, հավի կրծքամսի հետ։ Կուտենք առանձին։ Կարելի է ջերոսն էլ դնել հետը, չէ՞։ Հետաքրքիր է։ Քանի որ իմպրովիզացիա է, իմպրովիզացիա է։ Այո։ Ահա։ Վերջ։ Վերջ ինձ թվում է։ Հաջորդ գնում է։ Հաջորդ գնում է, մոռացել եմ մայոնեզ, բայց քանի որ դուք բերեցիք, այդ պատճառով։ Այո, ես ասացի, որ բերել ենք սլաբադա մայոնեզ։ Այո, սպասենք մինչև գան կշռեն։ Ահա, մեզ մոտեցան։ Բարև ձեզ։ Էլ ինչ պիտի գնենք։ Կարող ենք նաև գնել հավի կրծքամիս։ Եվ ինձ թվում է վերջ։ Սև հաց, այստեղ հիանալի հաց են թխում։ Ահա, թեկոս։ Հա։ Գևորգիս, ո՞րն է պատճառը, որ դուք գնումները առանց մեզ եք կատարել։ Ֆորմատը երևի չեք ըմբռնել լավ, հա։ Չէ, քանի որ մենք միշտ ես նշեցի, որ ամեն օր աշխատանքից հետո գնումներ անում եմ, այդ պատճառով գնումները արել էի, անկախ ձեր գալուց ես պատրաստելու եի այսօր այդ ուտեստը։ Մերսի։ Գնանք հացաբուրգերենի բաժին, այնտեղ հետաքրքիր է եւ շատ համեղ հաց են վաճառում։ Այստեղից ձախ եւ ուղիղ մինչեւ վերջ։ Կարող եք նաեւ լավաշ գնել։ Ահա, մոտենանք։ Մոտենանք։ Այ Գևորգ, ես պիտի խնդրեմ այս սև հացից առնել։ Ես։ Ահա։ Բարև ձեզ։ Եվ եթե ցանկություն ունեք լավաշ ուտելու, այլ տեսնում եք այնտեղ լավաշ են տխում։ Այլա 1-2 լավաշ են։ Դա հաց։ Չէ, այ կողքիսն է բացի, եթե կարի։ Շնորհակալություն։ Եվ լավաշը կտակ։ Ուրիշ գնում ունեք կատարելու, թե վերջ այսքան։ Վերջ։ Վերջ։ Դե մենք սպասում ենք դրամարկի մոտ, մոտեցեք։ Գևորգ, ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Ծախսել սիրում եք։ Հա։ Ինձ հետաքրքիր է Իրինան ձեզ ճանաչում, այն Իրինա դուք ճանաչում եք Գևորգին։ Այո, իհարկե։ Երկերը լսում եք նրա։ Բնականաբար։ Եվ այսպես 4705 դրամ եւ ես առաջարկում եմ վճարել Գևորգ։ 700։ Ես կվճարեմ։ 720։ Չէ՞։ Չթողեցիք ես վճարեմ, հա։ Չէ, ես կվճարեմ։ Ինչու՞։ Չէ՞ որ դուք արդեն ինչ-որ գնումներ արել եք։
չէ, տարբերություն չկա, ես կվճարեմ։ Երբ որ դուք կհրավիրեք ձեր տուն եւ դուք կպատրաստեք ուտեստը, այդ ժամանակ դուք կվճարեք։ Շատ լավ, շնորհակալություն։ Գնացինք։ Գնացինք։ Ահա, եւ այսպես մենք բռնացրեցինք այն պահը, երբ որ դուք փորձում եք արքայախնձորը կտրատել, ասացինք, որպեսի կադրում կտրատեք, տեսնենք ինչպես է կարողանում հախից գալ։ Կադրում բանա ինքը։ Կադրում խայտարակվեմ։ Չէ, ինչի խայտարակվել։ Փորձեմ կտրել, բայց ասեմ, որ կյանքում չեմ կտրել ու չգիտեմ ոնց կստացվի։ Երբ որ կյանքում ինչ-որ բան չգիտեք ինչպես անել, ում եք դիմում այդ դեպքում։ Դիմել չէ, փորձում եմ ու այնքան եմ փորձում, ինչով ստացվի։ Բայց կարելի է YouTube-ում նայել շատ պարզ տարբերակներ։ Դե, ուտելիքներ սարքելուց հիմնականում այդպես էլ անում եմ, մի հատ YouTube-ում եմ նայում, հետո փորձում եմ։ Ճիշտ է, ամեն անգամ չի, որ լավ է ստացվում, բայց ստացվում է։ Կարևոր է մատերին վնաս չտաք, մնացածը կստացվի։ Իսկ ինչ որոշենք ճակատագիր այս արքայախնձորի իմպրովիզացիայում եւ բանջարեղենի եւ հավի կրծքամսի հետ խառնում ենք, դնում ենք ջեռոցը, թե նախ կհյուրասիրեմ, կփորձեք, հետո կորոշենք։ Բայց այդպես կեղևով։ Կեղևով։ Կտրեմ այսպես, հետո կեղևազրկեմ։ Չէ, ես ուղղակի ցանկացում եմ կադրում մի պահ տեսնեմ, մեկը ինչպես կեղևազատեք եւ կհյուրասիրեք ինձ, մնացածը կարելի է կադրից դուրս անել արդեն։ Տեսնենք, ել գտնում եք։ Ինձ թվում է այսպես պետք է արվի։ Այո, հեշտ լուծում է, կարելի է նաև այդպես անել։ Գևորգ, ձեր ապագա կինը պիտի լավ խոհարար լինի, թե կարևոր չէ։ Չէ, կարևոր է, որտեղ ես միշտ սիրում եմ համ նկարագրել ձեր ապագա կնոջը։ Ես իմ կարծիքով այդ 10 միլիոնի մեջից մեկը վստահաբար ցանկանում է հասնել ձեզ եւ կարևորը ձեր կինը։ Ինչ ու՞մ է կարևորը սիրեմ, կարևոր չէ ինչ որ ինքը յուրահատուկ, չգիտեմ, սիրուն կամ չգիտեմ ինչ լինի, կարևորը ես սիրեմ ու ինքը սիրի, իսկ ինչը վերաբերվում է ուտելուն, որ լավ պետք է պատրաստվի, պատրաստի, բնականաբար պետք է լավ պատրաստի, քանի որ սիրում եմ համեղ ուտելիքներ ուտել։ Ձեր մայրը լավ խոհարար է։ Շատ։ Բարձ է։ Իսկ այդ տեսահոլովակի մեջ գեղեցկադեմ աղջիկ կար։ Որս է կապ կա, թե ուղակի դերասանուհի էր։ Ո՞վ է այդ։ Շատ են կապում ինձ եւ հերոսուիներին, ամեն տեսալովակից հետո երևի մեկ ամիս մենակ խոսում են, ասեմ, վերջերս տեսալովակի մեջ ես առաջարկություն արեցի հերոսուին, բեմադրված։ Բայց տեղադրեցին կադրեր առանց մեկնաբանության, որից հետո բոլոր կայքերը գրում էին, որ մենք նշանադրվել ենք, բայց այդպիսի բան չկա։ Մինչև այսօր հարցնում եմ, բայց արդեն ասել եմ շատ անգամներ, որ չկա այդպիսի բան։ Մի խոսքով, սերը ձեր կյանքում դեռ չկա եւ քիչ է եղել։ Օրինակ, ես մանկապարտեզում սիրահարվել եմ, հիշում եմ, դպրոցում սիրահարվել եմ։ Ես էլ եմ մանկապարտեզում սիրահարվել, ասեմ, որ փոքր ժամանակ շուտ-շուտ էի փոխում ընկերուհիների, այսպես ասեմ։ Դպրոցում էլ, բայց գնալով ավելի լրջացա եւ հիմա սպասում եմ, ինչեւ գտնեմ իրական մեկին, հա, ում հետ արդեն լուրջ հարաբերություններ կսկսեմ։ Լավ, արքայախնձորի հետ ամեն ինչ պարզ է, հասկացանք, որ եթե ցանկություն։ Ես ձեզ կհյուրասիրեմ, բայց ձեռքով չի ուզի։ Այն պահին, երբ որ կընդմիջենք, ես կվերցնեմ։ Okay։ Լավ։ Ստացվեց մի խոսքով։ Հա, հիմա վերադառնանք մեր գառներին, ուտելիքին։ Եվ ի՞նչ ենք անում հիմա, ի՞նչ է մեզ հարկավոր։ Սկզբում ինձ թվում է ջեռոցը միացնեմ, ինչև տաքանա, կկտրատեմ։ Շատ լավ։ Փորձես արել հիմա 2-3 օր առաջ։ Չէ, փորձ չեմ արել։ Ուղղակի ժամանակ առ ժամանակ այս ուտելիքները, կոնկրետ այս ուտելիքը սարքում եմ մի պահ լվանում։ Գևորգ, ինչպես է սկսում ձեր օրը, առաջան արթնացակ եւ արթանում եմ, առաջի արթին լոգանք եմ ընդունում, էդ իմ մոտ պարտադիր է, որից հետո արդեն գնում եմ իմ գործերով։ Իսկ ինձ թվում է արթնանում եք,
հերապսը վերցնում եք, տեսնում եք 10 միլիոն։ Հա, այդ պարտադիրը։ 10 միլիոն որիոր դիտումն է։ Ամեն առավոտ չէ, առաջի հերթին ոչ թե դիտումներն եմ նայում, այլ առաջի հերթին մտնում եմ Instagram։ Ահա։ Որից հետո նոր արդեն նայում եմ, տեսնեմ դիտումները ինչքանով են ավելացել։ Իսկ լայքերը ձեր տրամադրությունը բարձրացնում են։ Հա։ Իսկ եթե չեն լինում, մի խոսքով լավ չի։ Տրամադրության վրա ազդում է, բայց այնպես չի, որ չլինի, այնց չգիտեմ ինչ կփոխվի։ Մենք նախապես կարտոֆիլ ենք եփել, աստորեն, հա։ Հա, կարտոֆիլը նախապես եփել ենք, հիմա կկտրատենք, առաջինը կարտոֆիլը պետք է շարենք, հա։ Իվոր ներշնչանքի աղբյուրը ով է հանդիսանում կամ ինչը։ Քանի որ երկերը ես չեմ գրում, ինձ այդպես ներշնչանք պետք չի, որպեսզի ամեն ինչ ստացվի, հա։ Ձեզ հարկավոր է ձայն առավոտյան լավ բացել։ Այդպես ուշադրություն չեմ դարձնում այդպիսի բաներին։ Ինչ է դա։ Ձեթ է։ Մի քիչ լցնենք ներքևում։ Եվ որ իսկ մրցույթների ձեր ասպարեզում մասնակցել եք երբերիցը։ Մրցույթների չէ, մրցանակաբաշխության եմ մասնակցել, որտեղ որ ստացել եմ տարվա հայտնություն մրցանակը։ Դա երբ էր։ Երևի մոտ 6 ամիս առաջ։ Շնորհավորում ենք։ Շնորհակալ եմ։ Ինչ ենք անում, հաջորդ գործողությունը որն է։ Սկզբում կդնեմ կարտոֆիլը ներքևում, որից հետո արդեն կանցնենք հավի կրսկամիսին։ Վերադառնանք ձեր պատանեկություն, մանկություն, հա։ Եթե կարելի է։ Կարելի է։ Եվ որն էր ձեր սիրելի հեքիաթը։ Հեքիաթներ չեմ սիրել։ Թե չգիտես։ Չեն պատմել հեքիաթներ։ Պատմել եմ, բայց չեմ սիրել։ Հա, միանգամից պոեմներ սիրեցիք։ Չէ, ավելի շատ մուլտֆիլմեր էի։ Մուլտֆիլմեր էի դիտում։ Բա մուլտֆիլմ եթե սիրում եք, ուրեմն հեքիաթներ էլ եք սիրել, աստորեն։ Հեքիաթների հիման վրա են, չէ՞, մուլտֆիլմեր նկարահանվում։ Եվ որն էր սիրելի մուլտֆիլմը, որ 1555 անգամ նայել եք։ Այսպես չեմ կարող ասեմ, բայց կարող եմ ասել, որ առավոտից մինչև երեկո Disney-ի ալիք կար, որ այդ ալիքն էի դիտում։ Իսկ հետո սկսեցիք ֆիլմեր նայել։ Հա։ Կան նախընտրելի ռեժիսորներ։ Ռեժիսոր չէ, կարող եմ ասել, որն ամենասիրածս ֆիլմը, ռուսական Ռոդինա ֆիլմն է։ Երբ էլ դիտեմ, ինձ թվում է այդ ֆիլմից չեմ հոգնի։ Լավ, Գևոր, ում հետ կցանկանայիք դուետ գրել համաշխարհային մեծություններից։ Դուետ երգել։ Դուետ համաշխարհային չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել, որ շուտով կներկայանամ դուետով, բայց թե ում հետ դեռ գաղտնիք է։ Բայց միթե ցանկություն չկա, պատկերացնու՞մ եք, եթե որիցե համաշխարհային աստղի հետ դուետ երգեք, այդ 10 միլիոնը քանի միլիոն կդառնա։ Լավ կլիներ, բայց ուղղակի ամեն ինչին ես ռեալ եմ նայում։ Ես կարծում եմ, որ դա ուղղակի ժամանակի եւ դրամի խնդիր է։ Միգուցե։ Լավ, ընդմիջենք, մինչեւ դուք կտրատեք կարտոֆիլը եւ այս շերտը վերջացնեք։ Շարունակենք։ Շարունակենք։ Կարտոֆիլի վրա ավելացրեցի աղ եւ կարմիր պղպեղ։ Հիմա հավը մնաց վերջին կտորը կտրատենք եւ համեմունք ավելացնենք հավի կրսկամիսի վրա։ Գևոր, քիչ առաջ խոսում էինք Instagram-ի լայքերի եւ դիտումների մասին, բայց չխոսեցինք մեկնաբանությունների մասին։ Ինչ մեկնաբանություններ են գրվում ձեր երկերի տակ, ձեր նկարների տակ։ Հիմնականում դրական են լինում, բացասական շատ քիչ է լինում։ Ինչ են գրում, բայց դրական։ Գովաբանող մեկնաբանություններ են լինում։ Աղջիկները թե սերը կապչունի։ Հիմնականում աղջիկները։ Իսկ երբ որ վատաբանում են, ինչ են ասում։ Վատաբանել։ Ահա, ինչից են դժգոհ, դե ամեն մարդ ունի իր ճաշակը,
կարող է ինչ-որ մեկին երկը դուր չգալ, կարող է ինչ-որ մեկին տեսահոլովակը դուր չգալ, այդ նորմալ է։ Ես նման մեկտաբանություններին նորմալ եմ վերաբերվում։ Ինչ եք ավելացնում։ Համեմունքներ եմ ավելացնում, այս հավի համար հատուկ համեմունք է։ Պղպեղի տեսքում էր կարծես, թե ուրիշ բան։ Չէ, չէ, այդ համեմունքն է, այս նոր պղպեղն է, սև պղպեղ, որից հետո սխտորի փոշի մի քիչ կավելացնեմ և մայոնեզով կխառնենք։ Շատ լավ, Գևոր, կպատմեք մի փոքր ձեր ընտանիքի մասին, ինչպիսի ընտանիքում եք մեծացել և ինչ խրատներ ստացել ծնողներից։ Ներկա պահին Հայաստանում, այլ ճիշտ է ստեղ կոնկրետ, բնակվում ենք ես ու մայրս, Թուրքմենստանում տատիկս, իսկ արդեն մեր մյուս տանը, եղբայրս, արդեն տեղափոխվեց իր ընտանիքով։ Ավելի մեծ է ձեզնից տարիքով։ Հա, 5 տարի մեծ է ինձանից։ Կողմ էին թե դեմ, որպեսզի գնաք այս ճանապարհով։ Հա, եղբայրս մի քիչ դեմ էր։ Ինչու՞։ Ինքը ոնց ձեզ բացատրեմ, հայերեն ասած քյարթով, բայց չէ, հիմա ինքը ավելի կողմ է։ Նորմալ է արդեն վերաբերվում։ Հա, նորմալ է վերաբերվում։ Լավ, քիչ առաջ ճաշակից էիք խոսում, հետաքրքիր է իմանալ հա ձեր ճաշակի մասին, ինչ եք նախընտրում դուք լսել, ինչպիսի երաժշտություն։ Լսում եմ տարբեր երաժշտություն, հիմնական ռուսական էստրադա։ Էստրադա չէ, հիմա շատ են լսում Ջոնի երգերը, ես էլ նույնպես լսում եմ իր երգերը, հայկական երգեր եմ շատ լսում, չեմ սիրում ռաբիզը, նաև չեմ երգում, շատ է եղել, որ ասել են, չէ, պետք է հայկական շոու բիզնեսում, եթե ուզում ես առաջ գնաս, պետք է երգես քյարթու երգեր, բայց ես ասեցի, չէ։ Իսկ ինչպես կարելի է բնութագրել այն ոճը, որում դուք եք ստեղծագործում և երգում, ինչ ժանր է։ Էլի հայկական փոփ է, հայկական էստրադա է, մի քիչ ավելի շատ հունական մոտիվներով։ Եվոր Կամրանը որտեղ եք հանգստանում, եթե հանգստանում եք, և որ երկրներ եք նախընտրում հանգստի համար։ Մի քանի օրով գնացի Վրաստան, բայց այդ հանգիստ չէր, պատրաստվում եմ գնամ Թայլանդ հանգստանամ, բայց դեռ ազատ ժամանակ չունեմ, երբ որ ազատ լինեմ, նոր կգնամ։ Պարզ է։ Եվ ամենասիրելի կերակրատեսակը համաշխարհային, մանթին հասկացանք, որ սիրում եք, բայց կա ինչ-որ մի երկրի խոհանոց, որ ձեզ առավել է գրավում և ձեզ համար, ձեր քիմքի համար համեղ է։ Ես այնքան հասարակ բաներ եմ սիրում, մեկ-մեկ, որ ասում եմ, ծիծաղում են, կարող ես սիրեմ, օրինակ, պամիդորով ծվածեղ, տենց հասարակ ուտելիքներ եմ սիրում, հիմնականում չկա այնպիսի նենց ուտելիք, կամ խոհանոց, ինչ-որ երկրի, որ սիրեմ։ Լավ, հիմա հաջորդ գործողությունը որն է լինելու մեր։ Հաջորդը սունկը կտրատենք, կավելացնենք, որից հետո արդեն պանիր կավելացնենք։ Լավ, դե երբ որ սունկը կտրատեք, վերջացնեք, մենք շարունակենք մեր նկարահանումը։ Պաստորեն տենց։ Աղբերդ ասում ես, չէ բարձանաս բեմ, չէ երկես դուխոմ գիշ չէ ես։ Չէ, սկզբում շատ բարդ էր իրա հետ։ Իսկ պապան մաման նորմալ են վերաբերում։ Մաման հա, դե պապան մահացածա, արդեն 10 տարի է, հա։ Վեգ Գևորգ, որտեղ կանգ առանք։ Հիմա շարենք սունկը։ Դե սունկը այդպես հումել կարելի ուտել, շատ համեղ է, բալզամիկ սոուսով, շատ բծախնդիր և եսպես դանդաղ եք գործում խոհանոցը, Գևորգ։ Նաև դանդաղ եմ վարում, ինչը որ բոլորին նյարդայնացնում է։ Մեքենա եք դանդաղ վարում։ Հա։ Լավ, կարևոր ամփորձան։ Գևորգ, հիշում եք ձեր առաջին աշխատավարձը։ Հիշում եմ, կարող եմ։ Եվ ինչ տեղի ունեցավ այդ աշխատավարձի հետ։ Նախ պատմեմ, որ
շատ խնդալու էր ամեն ինչ, որովհետև մենք գնում էինք աշտարակ, կորպորատիվի պետք է ավելացնում, չէ՞։ Հա, պանիր ավելացնենք։ Գնացի ու կորպորատիվի պետք է երկեի, ուրիշ շորերով է եւ մեքենայի մեջ պետք է փոխվեի։ Ճանապարհին փոխվեցի ու նստա մեքենան ու ամեն ինչ շալվարս ճղվեց։ Ու ես ավելացնենք նաեւ դդմիկ։ Ու ես ստիպված ջինսով բարձրացա բեմ ու շատ վատ հագուստով։ Բայց աշխատավարձ չտուժեց դրան։ Չէ, պատվիրատուները ասում էին, մենք մեր շալվարները կտանք հագի, մենակ բարձրացի բեմ։ Ավելացնենք նաև պղպեղ բուլղարական։ Իսկ աշխատավարձը թե ինչ արեցի չեմ հիշում, մենակ հիշում եմ, որ խայտառակ իրավիճակում էի։ Պատրված շալվար պատճառով։ Լավ, հասկանալ եմ։ Վերջ, պատրաստ է։ Վերջացնում ենք։ Այստեղ Դավիթը կողքից հուշում է ինձ, որ մայոնեզ էր պետք ավելացնել, դուք մոռացել եք։ Վերջում։ Վերջում, Դավիթ, վերջում, համբերի, համբերություն ունեցի։ Հիմա լավ կավելացնեմ, նոր։ Լավ։ Գևորգ, վերջերս Հայաստանում, վերջերս ասելով, մեկ տարի առաջ լուրջ փոփոխություններ տեղի ունեցան, որքանով էիք դուք ակտիվ և մասնակից և արդյոք այսօր գոհ եք այդ ամենից, թե։ Ասեմ, որ ակտիվ մասնակցել եմ, երևի մոտ 4 օր ես էլ էի ճանապարհները փակում։ Վերջի օրը, երբ որ հրաժարական տվեց Սարգսյանը, այդ օրը 3-րդ մասից, մինչև կենտրոն, մինչև հրապարակ ոտքով քայլել ենք, բայց ասեմ, այդքան էլ գոհ չեմ արդյունքից։ Դե միանգամից հնարավոր չէր ամեն ինչ փոխել, ես կարծում եմ, ժամանակի ընթացքում ինչ-որ բաներ այնուամենայնիվ կշտկվի։ Դե հուսով եմ կշտկվի։ Այս վերջ կարող ենք արդեն դնել ջեռոց։ Հիշեցնենք մեր հեռուստադիտողին, որ ջեռոց արդեն մոտ կես ժամ է, չէ՞, գործում է, տականում։ Եվ խոհանոցում բավականին այդ պատճառով շոք է դարձել։ Վերջ։ Վերջ։ Եվ որքան պիտի ջեռոցում մնա։ Մոտ կես ժամ, կամ 25 րոպե։ Ես հիշում եմ, դուք ասում եք, որ աղցան եք պատրաստելու։ Հա։ Ինչ է իրենից ներկայացնելու աղցանը, խնդրեմ։ Հունական աղցան ենք պատրաստելու, լոլիկ, վարունգ, ձիթապտուղ, պանիր և հազարի տերևներ։ Կկտրտենք հիմա։ Լավ, չէ, ես կարծում եմ նկարահանել կարիք չկա, թե ինչպես եք աղցան պատրաստում, ուղղակի հետաքրքիր մի հատ զավեշ տալի դեք պատմեք։ Ինձ հետաքրքրի, ես խնդրեցի, որ դուք երգեք կադրում, չէ, երգեցիք, մերժեցիք, դերևս մի հատ հետաքրքիր վերջին անեկդոտներից պատմեք, որ լսել եք։ Անեկդոտ չէ, բայց ինձ կլինի ընթացքում հիշեմ ու ինչ-որ պատմեմ։ Հիմա չեք հիշում։ Չէ, հիմա չեմ հիշում։ Ձեր կյանքից, օրինակ, զավեշ տալի դեք։ Հիմա, որ խառն էի ուտելիքով, հիմա հաստատ չեմ հիշի։ Լավ, այդպեսի պատմություն չկա։ Լավ, դե ուրեմն կհանդիպենք սեղանի շուրջ։ Լավ։ Կարո՞ղ ես անեկդոտները խուժանեին չպատմեցիր։ Հա, չկա մի քիչ պարկեր։ Չէ։ Սալաթել պետք չէ նկարել։ Դե չէ, պետք չէ նկարել, բայց երևի պետքա պատրաստել, որ սեղանի վրա լինի։ Հա։ Ուզում ես չլինի, ասենք արարեցիր։ Չէ։ Պրոստը քո տեմպերով էլի, մաման սարքեր 4-5 րոպե, բան, չէ, այնպես մենակ բան, վարունգը կտրատեն։ Դե որ մաման սարքի շուտ կլինի։ Հա։ Հա։ Բայց որ սաղ իմանան, որ մաման է սարքի, ոչինչ վերջ։ Հա, ոչինչ։ Լավ։ Դե ուրեմն թող սարքի, պայմանավորվեցին։ Գևորգ, վերջապես, հա։ Քաղցած եք։ Ինձ թվում է բոլորս քաղցած ենք, այնքան երկար պատրաստեցի։ Այո, բայց կարևորը արդյունքը լինի լավ։ Աղցանը ձեր մայրիկը պատրաստեց։ Եվ սկսենք։ Ես ներկայացնեմ Անիարտ ընկերության կողմից տրամադրված գինիները։ Այսօր առաջարկում եմ խմել ռուժ կարմիր գինին, 2015 թվականի գինի է։
հայկական հնեցված կարմիր գինի, Արածյան դաշտավայր, Վայլեք Նեսո Առաքելի, չոր մրգեր, սև հաղարջի համկա և այսպես ընդգծված քիմքին խորը էլեգանտություն է տալիս, հիմա որ փորձեք ձեր գնահատականը կասեք, ես խորհուրդ եմ տալիս միշտ խմել այսուհետ Նեսո Առաքելի, որովհետև շատ որակով և շատ համեղ գինի է։ Դե, բաժակ բարձրացնենք։ Բարձրացնենք։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ եկաք, և կարևոր է ձեր կարծիքը։ Ինձ թվում է այսքան է։ Լավ։ Դե, վայելեք Նեսո Առաքելի և ասացեք արդյոք այդպես էլեգանտ ելևէջներ զգացիք։ Հա, համեղ էր։ Ես չեմ սիրում գինի, այլ ճիշտ ալկոհոլ չեմ սիրում, բայց դուրս եկավ։ Գինին խորհուրդ են տալիս բոլորին օրը մեկ բաժակ վայելել, այնպես որ կարող եք այսպես առողջության համար և մարսողության համար շատ կարևոր։ Վայելեք Նեսո Առաքելի։ Սկսենք։ Սկսենք։ Դե, կընտրեմ, ես մի փոքր բանջարեղ են այստեղից կուտեմ, քանի որ հավի կրծքամիս չեմ ուտում և գնահատականը կտամ, իսկ դուք կարող եք։ Խնդրեմ, ուր այմ արքայա խնձոր են, որ կտրտեցինք բան։ Սակը բեր են։ Պատրաստա։ Ու լավնա։ Հա։ Ես մտացում էի չեք հավանի։ Չէ, համովա։ Շնորհակալություն, Գևորգ, համերջ և հովանդակալից։ Ամենակարևորը, որ հավանեցիք։ Ինձ թվում էր չեք հավանելու, բայց լավ է, որ հավանեցիք։ Ցտեսություն։ Հաջողություն։ Մաղթում եմ բոլորին լավոր և ամենակարևորը թող աշխարհում ոչ ոք քաղցած չմնա։Վերջում պարզեցինք, որ այս կերակրատեսակի բաղադրատոմսը պատկանում է Թուրքմենստանում ապրող Գևորգի տատիկին։ Այսքան այսօր։